Հարքորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Համլետ եղբայրը երեք զանգեց եւ ասեց, որ Աստծո խոսքը ես բաժնակցեմ ձեզ հետ, բայց ասեց, որ մի 10 րոպեի ընթացքում պատմի մեր ճանապարհության մասին, ընթացքի մասին եւ այլն, եւ ինչ է կատարվում աշխարհում։ Հիմա կփորձեմ 10 րոպեվա մեջ տեղավորվել եւ պատմել, թե ինչ է կատարվում աշխարհում, թե մեր ճանապարհության մասին։ Գիտեք, որ մեզ հրավիրել էր ամենամյա այդ կոնֆերենցիան էր այն կազմակերպության, որ մենք այստեղ կոչում ենք Սուրբ Գրոս Բարեկամներ, աշխարհում կոչվում է Scripture Union, որոնք օգնում են մեզ մեր ճամբարները անցկացնելու, թե ֆինանսապես, թե այսպես դասեր ենք անցկացնում, թե ինչպես ավելի լավ անցկացնենք եւ այլն։ Մի խոսքով, այս կազմակերպությունն էր կանչել եւ մենք գնացել էինք, բայց մի շաբաթ առաջ ես ու Նայերան իմ կինը գնացինք մի շաբաթ առաջ այդ կոնֆերենցիայից, որտեղ մեր ընկերներից մեկը, Կևի, երբ որ իմացավ, որ մենք գնալու ենք այդ կոնֆերենցիային, ասեց, ես գումարը կտամ քո կնոջ, եւ այդ ընտանիքը այսպես ֆինանսավորեց եւ գնացինք, արդեն չեմ իմանում, երրորդ թե չորրորդ անգամն է, որ տարբեր այսպես ընտանիքներ ուկրաինացի, երբ որ իմանում են, ես պիտի գնամ Կև, գումար են տալիս, որպեսզի կնոջս էլ հետը ստանեմ, մի անգամ գրիմ ենք տենց գնացել, երկու-երեք անգամ էլ Կև ենք գնացել, այսպես, եւ փառք Աստծո, որ մարդիկ կարողանում են այսպեսի լավ բաներ անել, որ մեզ համար շատ հաճելի է։ Ես մի շաբաթ իրանց հետ ապրեցինք իրանց տանը, գնացինք իրենց եկեղեցին, այսպես, եւ մի քանի այլ տեղեր այցելեցինք, գրքեր գնեցի եւ այլն, եւ այդ մարդկանց հետ, որ զրուցում էինք իրանց եկեղեցու անդամների, մնացածների, բան, Ուկրաինայում փորձեն արել մի այսպեսի օրենք մտցնել, որ այսօր Եվրոպայում շատ տարածված է, իրանք ասում են յուվինալնի յուրիսդիկցիա, չգիտեմ ոնց թարգմանենք հայերեն, բայց սա իմաստը սա էր, որ սոցիալական աշխատողներ կան, որ մտնում են, կարող են մտնել ցանկացած բային քո տանը, բացել քո սառնարանը, տեսնել, ենթադրենք պանիր չկա, կարակ չկա կամ բանան չկա, եւ ասեն, դու լավ չես բան քո երեխային, եւ քո երեխային վերցնեն տանեն մանկատուն։ Սենց օրենքով Եվրոպայում այսօր այդ օրենքը գործում է, եւ Ուկրաինայում փորձել էին անել, ինչ որ չէր ստացվել, բայց ասում է, տենց այդ դրա վրա աշխատում են, եւ շատ վախեցած էին ժողովուրդը, նույնիսկ շատ մեծ գումարներ են ստանում երեխա ունենալուց, այնտեղ տեսանք, որ շատ հղիա կանայք տեսանք, եւ լիքը այսպես կալյասկայով կանայք, որ շատ երեխա ունենալու, որտեղ մեծ գումարներ են վճարում, պետությունը մեծ գումարներ է վճարում երեխա ունենալու համար։ Մի կոմից լավ է, մարդիկ ոգևորված երեխա ունենում, մյուս կոմից էլ վախենում են, ասում են, մի օր կգանք, ասեն, մենք քո երեխուն առել ենք, քեզանից այնքան գումար ենք տվել, ինչ իրավունք ունես քո երեխու վրա, որ մենք ենք այդ գումարը տվել, որ դու երեխա ունենաս, եւ կարծես այսպես սենց վախ կար մարդկանց մեջ։ Իսկ Եվրոպայում ընդհանրապես այս բաները շուտվանից կա, եւ մարդիկ համակերպվել են, մանավանդ եկեղեցին ցավոք սրտի համակերպվել այս բանի վրա, իրանց կոմֆորտը, իրենց այս հանգիստը, խաղաղությունը, որ վայելում են Եվրոպայում, այսպես կարծես այս սրագինը վճարել են իրենք, որ իրանց երեխաների հաշվին կամ իրանց այս քրիստոնեական մաքուր կենցաղավարության հաշվին, որովհետև արտաքինից կարծես թե դեմոկրատիա է, արտաքինից կարծես թե ազատություն է, բայց իրականության մեջ ազատ չեն մարդիկ։ Օրինակ, եթե օրինակ պատմեցին, որ Դանիայում, եսին որտեղ միասեռականները մտել են եկեղեցի եւ ստիպել են, որ քանան իրանց ամուսնացնի, եւ երբ որ չի ամուսնացրել, այդ մարդուն նստացրել են, հիմա բերդում նստած է, այսինքն եթե ազատություն է, ես ինքս ազատության կողմնակից եմ, թող ազատ լինի, այդ մարդը չի ուզում, ազատորեն չի ուզում, մկրտի ինչ ես դու նստացնում, այսինքն ստիպողականություն կա, ազատություն չկա, սթից խոսքեր են սրանք ընդամենը, եւ այս ազատության անվան տակ լավ բռնապետություն կա, եւ այդ բռնապետությունը հենց դրա վերաբերյալ է։ Ասում են, որ աշխարհիկ իմաստով մարդիկ հաշվել են, որ մարդիկ շատանում են, երկրագունդը շատանում է, եւ կերակրելը դժվար է մարդկանց, դրա համար այսպես մարդասերները որոշել են մարդկանց կրճատեն աշխարհի մեջ, որ մնացածին կարողանան կերակրել, բան, բայց ցավոք սրտես մարդասերների ուշքնիկը քրիստոնյաներին կրճատելն է, քրիստոնյաներին, քրիստոնեական այս երկրներում են այս բոլոր օրենքները զորրովից մտցնում, եւ քրիստոնեական ընտանիքներում են այս փխտությունները տարածում, եւ նույն իսլամները, նույն մնացած
կրոնները, որ գնում են Եվրոպա ապրում են, երբեք իրանց վրա այս բաները չի տարածվում։ Եթե մեկ երկու անգամ ինչ-որ բան են ստիպում իրանց անել, դուրս են գալի փողոցները, մեքենաները վառում են եւ հարցերի լուծումը, այլ ոչ մի բան չկա, բայց քրիստոնյաներին ստիպում են, որպիսի այս օրենքները ընդունեն, նույնիսկ հիմա օրենք են ընդունում, որ մայր հայր բար իրավունք ունի ասի երեխեն, պետք է ասի ծնող 1, ծնող 2, եսիմինչ, որպիսի այս միասեռական ընտանիքներում իրանց երեխաներ որթեգրեն եւ այլն։ Եվ իրոք ազատություն չկա։ Ես դες ասեմ, որ Ֆրանսիայում մեծ ցույցեր եղան, մեծ այսպես բողոքներ եղան այս բանի դեմ։ Նույնիսկ միասեռականներն էին դուրս եկել սրադեմ։ Միասեռականները իրանք ցույց էին անում, ասում էին, չէ, դենց օրենք մի ընդունեք, որ միասեռականները կարողանան երեխա վերցնել երեխաբան, բայց ո՞վ է լսում։ Եվ ես տեսա, որ սա դևի սատանայի հոգին է, որ հենց միայն քրիստոնյաների, քրիստոնեական երկրների դեմ աշխատում, եւ սա դևի իմաստությունն է, Հակոբոս Առաքյալի ասած, դիվային ոչ երկնքի ձեղով, այս մարդկային դիվային իմաստությունն է, որ այսպես մարդուն սիրելու պատճառով որոշում են մարդկանց կրճատել։ Եվ այս բանը մենք տեսանք եւ մտածեցի, ինչ լավ է, Տեր Աստված գոնելը մեր երկրում այս բաները չկա, բան, այսպես մտածում եմ, որ մեր երկիրը միգուցե օրտնված է այս առումով, բայց վերադարձանք մեր երկիրը, իմացանք այդ սպանությունների մասին, իմացանք այդ կարկուտի մասին, թանկացումների մասին, բան, տեսանք, որ մեր երկինն էլ մի ուրիշ ձևի է անիծված, եւ տեսանք, որ ամբողջ աշխարհը կարծես այսպես անեցքի տակ է, եւ շատ ցավում եմ այս բանի համար, մեկ-մեկ սենց լավ է դուրս գնալ եւ թե դրսից նայել երկրին, թե երկրից նայել դրսին, եւ տեսա, որ կարծես այսպես փրկություն չկա։ Եվ այսօր շատ հետաքրքիր է, որ Եղիա Մարգարեի օրն է նշում եկեղեցին, հիշատակում է Եղիա Մարգարեին, եւ այսօր, երբ որ կարդում եմ Եղիա Մարգարեի մասին, Աստված երկու մխիթարություն տվեց, որ կուզեի այսօր կիսվեինք։ Առաջին մխիթարությունը սա էր, որ Եղիան էլ այսպես տարապանքների մեջ էր նայելով, թե ինչպես են Աստծո ժողովրդին կոտորում, նայելով, թե ինչպես է հեթանոսությունը, պղծությունը տարածվում Իսրայելի մեջ, թե ինչպես են մարդիկ ուրանում Աստծուն եւ լավ են զգում իրենց դրա պատճառով, եւ ինքը, երբ որ փախավ գնաց եւ Աստված իրեն հանդիպեց եւ ասեց, ինչ ա քո խնդրումը, ինչ ա քո խնդիրը, ով եղիա, ինքը ասեց, որ ամբողջ Իսրայելի հավատացյալներին կոտորեցին, մենակ ես եմ մնացել, հիշում եք այդ պատմությունը բոլորը, մենակ ես եմ մնացել, ինձ են ուզում սպանեն, վերջանա քո գործը, եւ Աստված իրեն ասեց, որ 7000 հոգի մարդկա, որ ես պահել եմ, որոնք Բաղին երկրպագություն չարեցին եւ այսպես նրան չհամբուրեցին, այսքան պաշտամունք չմատուցեցին, եւ Եղիան մխիթարվեց այս բանով, եւ Աստված իրեն այնպես աշխատանք տվեց, գործ տվեց, ծառայություն տվեց, որ ինքը պիտի կատարեր։ Սա առաջին մխիթարությունն է, որ Աստված մխիթարեց ինձ, եւ այսօր թող մխիթարի մեզ բոլորիս, իշքան էլ աշխարհը կեղտոտվի, իշքան էլ այս հակա Աստվածաշնչյան, հակա Աստվածային օրենքները ընդունեն եւ ստիպեն, որ ընդունեն, փողով կլինի, զորով կլինի, թե ինչով կլինի, Աստված միշտ մարդիկ ունի իրեն համար պահած, եւ թող Տերը տա, որ մենք լինենք այդ մարդիկ, որոնք երբեք չգնան այս աշխարհային բաների հետևից, մեր հանգիստ վիճակը, մեր կոմֆորտը, մեր բանը երբեք այս գնով մենք չվաստակենք, մեր երեխաների գնով կամ Քրիստոսին ուրանալու գնով, թող Տերը օրհնի մեզ, մեր եղբայրականը, որպեսզի մենք կարողանանք միշտ հիշել, որ Աստված իր ժողովուրդ ունի, եւ Աստված նայում է ոչ թե անհավատներին, հապա նայում է իր ժողովրդին, իշքանով ենք մենք կարողանում աղ եւ լույս լինել մեր շրջապատի մեջ, իշքանով մենք կարող ենք այս մթնոլորտը փոխել մեր շրջապատի մեջ, եւ եթե մեր մեջը աղը չկա, լույսը չկա, Սուրբ Հոգին չկա, մենք դժվար թե կարողանանք ինչ որ բան փոխել, եւ այսպես, քանի որ եկեղեցիները Եվրոպայում կամ մեռած են, կամ կիսամեռ են, կամ արդեն մահանում են, ես եղել եմ, տեսել եմ այդ բաները, դրա համար էլ իրենց հասարակությունը այսպես նեխում եւ փտում է, եւ եթե մենք էլ այսպես կարող մոռանանք եւ ուրանանք Աստծուն, ինչպես իրենք պաշտոնապես ուրացել են, մեր երկիրն էլ ուրեմն ապագա չունի։ Մի հետաքրքիր բան էլ տեսա, որ այս ընտանիքի հետ կապված, այս ամուսնության հետ կապված, այս սեռական խնդիրների հետ կապված, կարծես թե
Սովետի 17-ին, երբ որ հեղափոխություն եղավ, մինչև 2022 թվականը, այս բոլոր ծրագրերը Սովետը ուզում էր իրականացնել։ Ես կարդացել եմ դրա մասին, որ ուզում էին ընդհանրապես բաներ, բարակներ շարքել, տղամարդկանց միտեղ պահել, կանանց միտեղ, հետո այսպես տարբեր ժամանակ իրար խաչասել էր, որ ոչ մեկ չի մանավում երեխեն ով ա, այսինքն այդ երեխեն որ ծնվի պետությանը լինի, բան, սենց ծրագրեր ունեին։ Եվ այս ծրագրերը ես տեսնում եմ, որ այսօր Եվրոպայում իրականանում են։ Այս սովետական թևերը կարծես այսօր եվրոպական են դարձել, եւ սովետը զորով էր զումաներ, զենքով էր անում, բանով էր անում, զենքով զրահով էր անում, կրակով էր անում, մարդկանց կոտորով էր անում, սրանք փողով եւ այսպես բանով են անում։ Այո, եւ բայց կարեւոր է, որ մենք որպես քրիստոնյաներ արթուն լինենք եւ չքնենք, եւ փոքր-փոքր այսպես զիջելով մեր տարածքները, վերջում սատանեն ամբողջությամբ գravelու է, եւ գիտեք, երբ որ թռչունը գալիս է եւ ցանց են դնում, թեկուզ մի ոտնել ընկնի այդ ցանցը, ինքը իշկալ էլ ցես բան անի թռնի, բա չի կարա այդ ցանցից փոքրիկ մի ոտն անդամենը, մի ճկուտն, ասենք մի եղում դա բռնած, բայց ինքը բռնված ամբողջությամբ, չէ՞, որսորդը գալիս է վերցնում է, կարծես թե ամբողջությամբ ազատ է, բայց ինքը իրան բռնել է։ Շատ հաճախ այսպեսի խապկանք է ստեղծում մեր մեջ, մենք կարծես թե ազատ ենք, բայց մի մեղ կարա մեզ բռնի, մի փոքրիկ հանցանք, որը փոքրիկ է թվում, որը էական չի թվում, կարա մեզ բռնի, եւ հետո սատանեն գա որսորդի նման մեզ ամբողջությամբ ուրեմն գուլտա եւ տանի։ Դրա համար շատ զգուշ պիտի լինենք այս բաների համար, եւ երբեք մեր դիրքերը չպետք է զիջենք, մենք միշտ հաստատուն պետք է լինենք Աստծո մեջ, Քրիստոսի մեջ։ Այնտեղ մի մարդ էլ հանդիպեցինք, որ մեծ հրատարակության տնօրեն է, շատ մեծ, կոչվում է Դուխի Լիտերա, որ թարգմանաբար նշանակում է հոգի եւ գիր, եւ շատ մեծ այսպես հրատարակություն ունեն, եւ քրիստոնեական գրքեր են տպագրում, թե ուկրաինական, թե ամբողջ աշխարհի գրքերից այսպես թարգմանում տպագրում են։ Իր այդ մի անգամ հանդիպել էի տենց մի ամիտ, երկրորդ անգամ որ գնացի, զանգեցի, հանդիպեցինք, զրուցեցինք, գնացինք մի հատ կաֆե նստեցինք, սուրճ խմեցինք, բան։ Ես էլ պատմեցի մեր եղբայրակության մասին, ասացի, որ մենք էլ ենք գրքեր հրատարակություն ունենք, գրքեր ենք հրատարակում, պատմեցի, որ սովետից հետո կամ սովետի ժամանակ, եթե չեմ սխալվում, կարծեմ թե մենակ մենք ենք ինչ-որ գրքեր հրատարակել, ոչ մեկ չի հրատարակել, բան։ Ինքը տենց հա բան լսեց, բան ասեց, լավ, հետո մի քանի գիրք նվիրեց ինձ եւ ասեց, որ մեր սայթը կարաք մտնեք, որ գրքերը, որ ձեր դուրը գա, մենք թույլտվություն կտանք, կարող եք թարգմանել, տպագրել։ Հետո ասեց Վարդան, մի օր կգաս, ինքը Ֆրանսիա էր գնում այդ օրը, կնոջը առավոտյան ուղարկել էր Իտալիա, ինքն էլ երկունով պիտի Ֆրանսիա գնար, տենց այդ արանքում մի հետ հանդիպեց, ասեց Վարդան, կգաս մեր այդ Դուխի Լիտերան, մեր գրադարանը, մատդ որ գրքի վրա տնաս, դնես, ես քեզ կնվիրեմ, բան, որ շատ ուրախացա, որովհետև գիրք շատ եմ սիրում ես, այսպես բան արեց, եւ խոսեցինք, որ տենց եղբայրակությունից մի քիչ պատմեցի, բան, վերջը, ասես լավ, կապ կպահենք, բան, տենց գնաց ինքը, մենք էլ եկանք, հետո եկա այդ արդեն մեր այդ կոնֆերենցիան է սկսվում, եկաթեղ, եւ կոնֆերենցիայի ժամանակ մեր եղբայրներից մեկի հետ խոսացի Ուկրաինայի, իրանք ամառները, ամեն ամառ կոչվում է Լետնի Բագասլովսկի ինստիտուտ, ամառվա աստվածաբանական ինստիտուտ, սենց իշոր մեկ ամսով, թե ինչ, այսպես հավաք են անում, ճամբար են անում, որտեղ հրավիրում են աշխարհահռչակ ամենամեծ այսպես աստվածաբաններին, բայց հավատացյալ աստվածաբաններին, որոնք այս են լեկցիաներ են կարդում, բան, այսպես մի ամսվաչապ այսպես մնում են, բան, ճիշտնաց ինձ էլ հրավիրեց, բայց քանի որ ծախսը ես պետի հոգայի, տենց քաղաքավարի մերժեցի իրան, ինձ ասեց, դու կգաս դաս կտաս մեր ինստիտուտում, բան, ես ասի, այդ ցավտան, ես որ գամ այնտեղ Փարիզի աստվածաբանական ակադեմիայի ռեկտորն ալնելու, ես իմով ալես շտասպոտի տամ այդ մարդում, ես կգամ կլսեմ, եթե աստված հաջողի, այսպես ես դες դաս չունեմ տալու, բան, ասես դե լավ, բան, ոնց գիտես, ասես ես բան կանեմ, քեզ նամակ կգրեմ, եթե տենց օֆիցիալ ինքնա կազմակերպում այդ բաները, եթե հանկարծ ֆինանսավորում գտնուի, ես կգրեմ, որ մենք ենք հրավիրում, բան, ասի, եթե ֆինանսավորում գտնենք, այդ նամակները մեզ պետք չի, այնց էլ կգանք, բան, մի խոսքով, այսպես բաժանվեցինք, ինչի՞ համար եմ ես բան ասում, որտեղ հետո օրեկանք այդ Բագասլովսկի ինստիտուտից խոսացի, մեր մի հատ եղբայր կա Սլավիկ անունը, ինքն էլ է մասնակցում, էլի միշտ, այս Սլավիկ ասում է, մի օր Լիլիա Ռատներն էր եկել այդ Բագասլովսկի ինստիտուտի ժամանակ, ասում է, իր վկայությունը խնդրեցին պատմի, պատմեց եւ եղբայրակցությունից պատմեց, բան, մեկ էլ ասում է, այդ աստվածաբանների 70 կամ 90%-ը, չգիտեմ, համարյա բոլորը ասում, ասին, հա, մենք էլ ենք Համլետին ճանաչում, մենք էլ գիտենք եղբայրությունը, բան, հաստատ էս մարդը, որ ես պատմում եմ եղբայրության մասին, գիտեր, պրոստը ձենչեր անում, էլի, երևի մտա տենում էր ինչ պետք է պատմեմ, բան, վերջը, տենց սա ասում է, գիտեին, բան, տենց է Սլավիկը պատմեց, ասի, հա, դե լավ է, ուրեմն եղբայրության հետ
Ագին բարի այնց լավ բաներով են էլի պատմել եղբայրության մասին ամբողջ աշխարհի այս մեծագույն աստվածաբաններից շատերը, որը էլի այնց մխի թաղակ էր եւ ուրախություն էր մեզ համար։ Տեսնենք, աղոթ քարեք, միգուցե աստված իրոք հաջողություն տա։ Ես մտածեցի, ճիշտն ասած, անկեղծ մտածել եմ սրա մասին, ձեր հետ կիսվում եմ, մտածեցի, ես շատ կուզեի գնալ այնտեղ, բայց դաստալու համար չէ, լսելու համար, բայց միգուցե համլետ եղբայր, դու գնաս այնտեղ դաստալու իմաստով, մանավանդ որ քեզ ճանաչում են բոլորը, թող աստված հաջողի, տեսնենք ոնց է լինում։ Ինձ թվում է մեկ-մեկ այսպես մարդկանց հետ պետք է շփվել, տեսնել այսպես քրիստոնյաների հետ, անկեղծ քրիստոնյաների հետ աշխարհի, որպեսզի տեսնենք, թե աստված ինչ վիճակ է եւ ինչպես է մեզ առաջնորդում իր եկեղեցին որպես իր մարմինը։ Եվ գնացինք մի եկեղեցի էս մեր բարեկամների, որ մեզ հրավիրել էին, այնտեղ էլ քարոզիչը խոսում էր կեղծավորությունից, խոսում էր տարբեր բաներից, որ մենք հիմա քարոզում ենք, եւ ես տեսա, որ իրոք աշխարհի կարիքը նույնն է, կապ չունի Հայաստանում ես գտնվում, Ուկրաինայում ես, թե Ճապոնիայում ես, կապ չունի որտեղ ես ապրում, ամենտեղ նույն սատանայական ողջություններն է, նույն աշխարհը լցվում է եկեղեցին, եւ եկեղեցին, եթե առողջ է, խոսքը, Աստծո խոսքը, Աստծո կյանքը նույն բաների դեմ են խոսում, նույն բաների մասին են խոսում, որպեսզի Աստծո եկեղեցին, Աստծո Քրիստոսի մարմինը այսպես առողջ լինի եւ հիվանդ չլինի։ Եվ երբ որ եկանք Հայաստան, ես վերջի ժանգի, ինչ բառ ասեմ, հայերեն ասեմ, շուխուրներն էր, եւ տեսանք այս շուխուրների մեջ մենք էլ ենք ներքաշված, կոնկրետ ես իմ ընտանիքի համար եմ ասում, ուրիշների հետ գործ ունեմ, եւ սիրտը շատ տրտմեց։ Տեսա, որ այդ աշխարհի բաները, որ ստիպում են անել, քրիստոնյաներն էլ են կուլ գնում, ճիշտ է, այնց աշխարհի լրիվ իմաստով չէ, բայց ինչ-որ իմաստով, ասում եմ, այդ փոքր բանից կարա սատանեն բռնի եւ տանի։ Հիմա ի՞նչ է կատարում մեր երկրում, գազը թանկացրել են, լույսը թանկացրել են, հոսանքը, էլեկտրաէներգիան, բանը թանկացնելու են տրանսպորտը եւ այլն, այսինքն մեր կյանքը վատանալու է, միանշանակ, սա աքսիոմա է, մեր կյանքը վատանալու է, ինչ անում մեր ժողովուրդը սրա դեմ, ավելի շատ ծախս է անում դատարկ բաների վրա, ավելի շատ ացնում է իր ծախսերը դատարկ բաների վրա, եւ ես չգիտեմ, հիմա ասենք թե մենք այսօր հայտարարում ենք, որ վաղը չէ մյուս օրը դու պետք է մեռնես, ենթադրենք ատոմային ռումբ են գցելու մեր վրա, կամ չգիտեմ, կամ դու հաստատ գիտես, որ չգիտեմ ոնց քեզ ասում են, որ վաղը չէ մյուս օրը դու պետք է մեռնես, ի՞նչ ես անելու այսօր կամ վաղը։ Ես չգիտեմ, ինձ թվում է մեր ժողովուրդը քուչիկ բանը առնելու, սալյուտ առնելու, ուտի խմի, հետո պայթասնի, չեմ պատկերացնում ինչ պլանի, միգուցե շատ վատ եմ մտածում մեր ազգի մասին, թող աստված ինձների, բայց ես ես եմ տեսնում, եթե քրիստոնյաներից մեջ է այս բանը, աշխարհի մարդկանց ես չեմ դատում, ես նայում եմ մեզ եւ տեսնում եմ, որ ընդհանրապես ես անհասկանալի մի հատ վիճակ է, դրա համար մենք շատ աղոթ պիտի անենք, եւ ես հավատում եմ, որ այսօր մարդիկ նույնիսկ խոսքը լսում են, Աստծո խոսքը բան իրենց վրա չի ազդում, բայց աղոթքը ազդում է, այսօր Աստված մի հատ մեծ զենք ա տվել, որ մենք ոչ մի, Աստված մի հատ մեծ զենք ա տվել, որ քրիստոնյաները դժվարանում են օգտագործել կամ համարյա չեն օգտագործում, սա աղոթքն է, աղոթքը սատանայի դեմ, մենք սատանայի դեմ ի՞նչ կարանք անենք, ոչ մի բան, բայց եթե աղոթենք, Աստված զորություն ա տալիս մեր աղոթների միջոցով, իր բերդերը քանդվի եւ ուրեմն սատանայական գործերը քանդվի, թե աշխարհի մեջ, թե եկեղեցու մեջ, մեր այս աղոթքը շատ կարևոր է, եւ ես ձեզ հորդորում եմ, սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, մի մոռացեք աղոթել, անընդհատ աղոթեք սատանայի դեմ, աշխարհի այս համակարգերի դեմ, որպեսզի Աստված ուրեմն ներգործի եւ մեզ, մեր երեխաներին այս սատանայի ճիրաններից փրկի։ Ես վերջերս Ռոմի Պապը ճառ էր ասել, որտեղ ասել էր, որ աշխարհի այս ֆինանսական համակարգը մի բանի է ծառայում, հարուստների հարստացման եւ աղքատների ստրկացման, ճորտացման, եւ ես ճիշտ այդ Ռոմի Պապը այսպես հայտարարություն արել եւ ճիշտ է արել, իրոք այս աշխարհի համակարգը տենց է հարուստներին հարստացնում է, իսկ աղքատներին ավելի ճորտացնում եւ ստրկացնում է, դրա համար մենք, քանի որ բոլորս հիմնականում աղքատ ենք եւ մեզ այդ ճորտացումը եւ ստրկացումը ուրեմն սպառնում է, մենք ինքներս պետք է աղոթք անենք, որպեսզի այս համակարգերը քանդվի եւ Աստված ներգործի, թեկուզ հենց մենակ մեր հայրենիքի մեջ տեսնենք ինչպես պիտի լինի այս բանը, բայց ես հավատում եմ, որ Աստված ձևեր գիտի, զորություններ ունի համապատասխան, եւ եթե ինքը ասեց, իր դեմ ոչ մի զորություն չի կարա կաննի եւ ոչ մի զորություն չի կարա իր դեմ պայքարի։ Բայց որպեսզի այս լույսը մենք լինենք աշխարհի մեջ, ինչպես ասում եմ, մենք ինքներս պիտի լույսը ունենանք, Սուրբ Հոգին պետք է գա, Սուրբ Հոգին պետք է մեր ներսը մաքրի,
մենք իրոք պետք է մաքուր լինենք, պետք է մեր ներսը լույս լինի եւ այս լույսը կբխի։ Պետք չի ինչ որ բաներ անել հատուկ։ Պետք է լինել, պետք է քրիստոնյա լինել, պետք է ապրել այս բանով։ Երկրորդ մխիթարությունը, որ խոստացած է, գրված է Հակոբոս Առաքյալի թղթի մեջ, որ ասում է եւ հավատով արված աղոթքը կփրկի հիվանդին, եւ տերը նրան պիտի ոտքի կանգնեցի, եւ եթե մեղք է գործել, պիտի ներվի նրան։ Խոստովանեցեք ձեր հանցանքները միմյանց, եւ միմյանց համար աղոթեցեք, որպեսի բժշկվեք։ Արդարի ջերմերան աղոթքը մեծ զորություն ունի։ Արդարի ջերմերան աղոթքը մեծ զորություն ունի։ Որպեսի մենք մեր աղոթքը մեծ զորություն ունենա, մենք պետք է արդար լինենք եւ ջերմերան աղոթենք։ Իսկ արդարությունը միայն Քրիստոսի միջոցով է գալիս։ Մենք պետք է ապաշխարենք, որպեսի արդարանանք։ Մենք պետք է հասկանանք, օրինակ ես աղոթում եմ այսպես. Ասում Տեր Աստված, ես իմ մեղքերը նայելով հասկանում եմ, որ ոչ մի բան չի կարա իմ մեղքերը ջնջի, այնքան շատ են, այնքան խորն են, որ դիեզերքում տենց զորություն չկա, տենց ուժ չկա, տենց մեկը չկա, որ կարողանա իմ մեղքերը ների, նույնիսկ ես ինքս չեմ կարողանում ինձ ներել, բայց միայն Քրիստոսի, եւ ոչ մի զոհ չի կարա ների, բայց միայն Քրիստոսի զոհը, Քրիստոսի արյունը, Քրիստոսի այս մարդասիրությունը, կարեկցանքը, որ ինքը եկավ մեզ համար, մեր պատճառով մահացավ, միայն սա կարող է մեզ ների։ Եվ մենք այսպես կարող ենք Քրիստոսով արդարանալ։ Եվ եթե մենք մեղագանք, եթե մենք ապաշխարենք եւ արդարանանք Քրիստոսով եւ քայլենք Քրիստոսի ճանապարով իր պատվիրանների մեջ, մենք արդար կլինենք եւ մեր աղոթքը մեծ զորություն ունի, ասում է մեզ Աստվածաշունչը։ Եղյան մեզ նման կրքերի ենթակա մի մարդ էր եւ անձկությամբ աղոթեց, որ անձրև չգա, եւ 3 տարի ու 6 ամիս երկրի վրա անձրև չեկավ։ Եվ նորից աղոթեց ու երկինքը անձրև տվեց եւ երկիրը բուսցրեց իր պտուղը։ Սա երկրորդ մխիթարությունն է, որ ուզում եի ասել, առաջինը սա էր, որ Աստված միշտ իր մնացորդը ունի, չէ՞։ 7000 մարդ, չգիտեմ, ես հավատում եմ Աստվածաշնչին, որ հենց 7000 են եղել, բայց սա մի միտքը կարա լինի, իմաստը լինի, որ մի կատարյալ մի ամբողջություն, որտեվ 7-ը կատարելության խորհրդանիշ էր 1000-ն էլ, 7000-ն էլ ընդհանրապես կատարյալ մի այնքան էր պայել Աստված, որ այս կատարյալ ձևով կարող էին ուրեմն բան փոխեին, մտնոլորտ փոխեին, այսպես կյանք փոխեին Իսրայելի մեջ։ Աստված հենց այդքան պահել էր իր համար հատուկ պահպանությամբ։ Թող Աստված մեզ էլ այս հատուկ պահպանությամբ պահի, չընկնենք վարդապետական հովերի տակ, որտեղ Եվրոպայի եկեղեցիների ամենամեծ հարվածը սա է, որ իրանք ընդունեցին կալվինիստական այս կեղծ ուսմունքը, որ Աստված նախորոք որոշել ավափրկվելու, նախորոք փրկված են, եւ գիտեք, սրա համար չեմ պայքարում այս պղծությունների դեմ։ Ասում են, մեկա ես փրկված եմ, իմ երեխեն փրկված է, ինչ ուզում են թողանեն, մեկա փրկված ենք, այս մարդիկ էլ մեկա պիղծ են ելնելու, մեկա կոտորվելու են, Աստված նախորոք որոշել է, նախասահմանել է, սա այս պայքարը կտրում է, կարծես մարդիկ սենց քնում են, հանգստանում են եւ կամած-կամած այսպես մտնում են աշխարհի մեջ եւ աշխարհը լցվում է իրանց մեջ եւ այսօր արդեն անհասկանալի է, եկեղեցի հաճախողը քրիստոնյան ով է, աշխարհի մարդն ով է, մեկ-մեկ այնպես չես կարող ջոգես։ Եվ այսպես վարդապետություններ կարան գալ, կեղծ մտքեր կարա գամես, բայց եթե Աստված հատուկ պահպանությամբ մեզ պահի, հատուկ պահպանությամբ էլ մենք կպահպանվենք, եւ դրա համար մենք խնդրենք, որ Աստված մեզ պահի այսպեսի անիմաստ գաղափարախոսություններից, անիմաստ ուրեմն մտքերից, որպեսզի մենք միշտ Աստծո խոսքը կարդանք եւ Աստծո խոսքով ուրեմն մեր բաները կյանքը դասավորենք։ Ուրեմն սա առաջին մխիթարությունն էր, որ Աստված միշտ մարդ ունի պահած, մնացորդ ունի պահած։ Երկրորդ մխիթարությունը սա էր, որ Եղյան մեր նման կրքերի ենթակա մի մարդ էր։ Եղյան մեր նման մարդ էր, այսինքն ի՞նչ աշնակում։ Մենք սաղս մարգարե ենք, աղոթք անենք, թե որ Աստված 3.5 տարի անձրև չի տա եւ այլն։ Մեր նման մարդեր նշանակում մեր նման միսու արյուն էր, սա է նշանակում, այսինքն Եղյան հրեշտակ չէր, երկնքից իջած չէր, ճիշտ է, երկինք բարձրացավ, բայց բոլորս էլ բարձրանալու են երկինք, չէ՞։ Եղյան երկնքից իջած չէր, հասարակ մարդ էր, ծնողներ ուներ, նույնիսկ հայտնի էր, թե ինքը որտեղացի է, ինքը հասարակ մարդ էր եւ կրքեր ուներ մեր նման, դժվարություններ ուներ, մեղքեր ուներ, սակայն մխիթարությունը սա է, որ Եղյանի նման մենք էլ կարող ենք մաքրել ինքներս մեզ Սուրբ Հոգու միջոցով, մաքրել մեր ներսը եւ այսպես ինչպես արդարը աղոթքանում, մենք էլ կարող ենք արդարներ դառնալ, սրբեր դառնալ եւ աղոթել Աստծուն եւ Աստված Եղյային Եղյայի անվան համար չլսեց, ապա իր ապրած կյանքի համար։ Մենք էլ այս կյանքը կարող ենք ապրել եւ Աստված մեր աղոթքն էլ կլսի։ Եթե դուք հավատում եք սրան,
եթե մենք հավատում ենք, որ Աստված լսելու է մեր աղոթքը, եթե մենք արդար մի կյանք ապրենք, այսօրվայից սկսենք, աղոթենք, որ Աստված մեզ ների և խնդրենք Աստծուն, որ մենք սուրբ դառնանք։ Սուրբ ոչ թե մեր պատկերացրածով, այլ Աստծո ուզածով, այսինքն խոնար, հեզ, մեր մեղքերը ճանաչով, ինչպես մեր բոլոր սրբերը դուք գիտեք, այսպես ապրել են, ոչ թե մեկս մեկի վրա ուրեմն հպարտանանք, դատարկ փուչ ունայն հարասիրությունով ապրենք։ Եղյան մեզ նման կրքերի ենթակա մի մարդ էր և անձկությամբ աղոթեց, որ անձրև չկա, և 3 տարի ու 6 ամիս երկրի վրա անձրև չեկավ, և նորից աղոթեց ու երկինքը անձրև տվեց ու երկիրը բուսցրեց իր պտուղը։ Այսօր մեր երկինքը կարկուտ է տալիս, կամ եթե անձրև է տալիս, էսի օրհնության անձրևներ չեն, փչացնում է ամեն բան, բայց մենք կարող ենք աղոթել, որ Տեր Աստվածը օրհնության անձրևներ իջացնի։ Կարող ենք աղոթել, միայն թե Աստված լսի մեր աղոթքը, իսկ որպեսզի լսի, կներեք, որ կրկնվում եմ անդադ, բայց սա շատ կարևոր է, մենք պիտի սուրբ մի կյանք ապրենք և Աստված կլսի մեր աղոթքը։ Եթե դուք չեք ապաշխարել, եթե մեղքեր ունեք, որոնք խանգարում են ձեզ, թեկուզ փոքրիկ մեղքա, թեկուզ այդ փոքրիկ մեղքով Սատանան ձեզ բռնել է, այդպես էլ կուլ է տալու, հիմա կարող ենք ապաշխարել։ Եթե նույնիսկ քո սիրտը Տեր Իսուսին չես հանձնել, Տեր քո հարցերը չես լուծել Աստծու հետ, անիմաստ է մեր աղոթքը, անիմաստ է մեր եկեղեցի գնալը, ստեղ գալը։ Եթե ամբողջ աշխարհին դու ավետարան քարոզես, ամբողջ աշխարհը փրկվի, բայց դու գնաս դժոխ, քեզ համար սա օգուտ չունի։ Ուրեմն դու պետք է քո հարցերը լուծես, մյուսների մասին մի մտածի, Աստված քեզ կօգտագործի համապատասխան ձևով, դու քո մասին մտածի, այսօր ապաշխարի, այսօր դարձյալի, չգիտես վաղը կաս, թե չկաս, նույնիսկ չգիտես այսօր մի ժամ հետո կաս, թե չկաս, մենք մտածում ենք, թե կանք, մենք մտածում ենք, թե երկու օր հետո աներոջս ծնունդ, նապտի գնամ խորոված ուտեմ, բան ուրախացած մտածում եմ, բայց չգիտեմ, կգնամ, թե չեմ գնա, ոչ մեկ չգիտի, չէ։ Մի հետաքրքիր բան կա, այսպես կատակ կա, բայց որը շատ լուրջ է, ասում է, եթե ուզում ես Աստծուն զվարճացնես, պատմի իրան քո պլանների մասին։ Այսինքն մենք պլաններ ենք գծում, բայց Աստված գիտի մեր հաջորդ վայրկյանը, ուրեմն մի պլանավորեք հաջորդ օրվան, մյուս տարվան, մի պլանավորեք ձեր երեխաների աշվին, ձեր քրիստոնեական մաքրության աշվին, ձեր կոմֆորտը, ձեր հանգստությունը, դարձե եկեք ապաշխարեք, որպեսզի Աստված լսի ձեր աղոթքը։ Եղբայրներ, եթե ձեզանից մեկը մոլորվի ճշմարտությունից ու մեկը նրան դարձի բերի, իմացած թող լինի, որ մեղավորին իր մոլոր ճանապարներից ետ դարձնողը մի հոգի է փրկում մահվանից ու ծածկում է մեղքերի մի բազմություն։ Ուզում եմ վերջացնեմ այսօր խոսքը, սա երկրորդ անգամ է, ես բան էի, հատուկ աղոթք էի, քարոզ էի պատրաստել, բանից առաջ, կև գնալուց առաջ, համլետ եղբայրը կանչեց, որ քարոզեմ, լրիվ ուրիշ բան ասեցի, այդ քարոզը չասեցի, որոշել է այսօր այդ քարոզը ասի, այսօր էլ չասեցի, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին այսպես առաջնորդում է, բայց ալբատ մի օր, եթե Աստծո կամքը լինի, այդ պատրաստած քարոզը կքարոզեմ, որ մտածում թե լավն է, բայց Աստված գիտի, ամեն դեպքում այսօր ես խոսեցի, թող Տերը օրհնի մեզ բոլորիս, մեր սիրտը հանձնենք իրեն, ամբողջությամբ թող Սուրբ Հոգին մեզ մաքրի, սրբի, որպեսզի մենք մեր կյանքով, մեր խոսքով, մեր գործով փառավորենք ամենասուրբ երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։